Արգելի հայրենակիցներ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Այս երեկո կշարունակենք մեր զրույցը պարոն Թորոս Ալեքսանյանի հետ։ Բարի երեկո, պարոն Ալեքսանյան։ Բարև ձեզ, Հայկ ջան, բարև ձեզ։ Պարոն Ալեքսանյան, առաջին շնորհակալություն մեր փոքր դոկումենտար ֆիլմը, որ նկարեցինք իրար հետ, շատ լայն արձագանք ստացավ։ Ես եմ շնորհակալ, Հայկ ջան, ես։ Շատ հետաքրքիր ստացվեց, բազմաթիվ նամակներ ստացանք մեր հայրենակիցների կողմից, այսօր կցանկանայի մի փոքր ոնց որ ավելացնենք այդ ամեն ինչը, զարգացնենք, որտեվ փակ տեղեր մնաց մարդկանց համար, մութ անկյուններ, կոպիտացած, կցանկանայինք ձեզ լսել, շնորհակալություն։ Եղավ, Հայկ ջան, ես ճիշտ ասած ես էլ իսկապես ուզում անդրադառնալ այդ հաղորդմանը, որովհետև այնտեղ որոշ բաներ ես ոնց որ կիսապռատ եմ ասում, մարդիկ կարողա չհասկանա, որովհետև այդ նոր թեմա է բոլորովին, ու մի վրի պակել հաղորդում նկարողները անիմացիան, օրինակ ուրբաթ բարի անիմացիան իրենք վրի պակ էին արել, ես այդպես չէի տվել, մի քիչ ուրիշ ձև եմ բան արել, կամ ասենք որոշ տեղեր ես որոշ բաների վրա խորացել էի, բացատրել էի, իրենք այդ բանը կտրել էին, երևի մտածել են դա կարևոր չի, չնայած որ կարևորնակ ասենք ես այնտեղ ասում եմ սատանայի թիվը 5-ն է, իրենք այդ բանը կտրել էին, այնտեղ ես օրինակ բացատրում եմ, օրինակ տեսեք ասում եմ պենտագրամը, ասենք գիտենք ինքդեւ աստղը, այդ օրինակ մասոնական այդ սիմվոլիկայի մեջ շատ այսպես կոչված կարևոր տեղ է գրավում ինքդեւ աստղը, հա, ու այնտեղ իրենք ինքդեւ աստղի մեջ ասենք պատկերում են Լյուցիֆերին կամ ասենք Բաֆոմետին, այդ դա հենց սատանայի ասենք իպոստազներն են տարբեր դրանք, եւ պատահական չի, որ մեր հեռավոր նախնիները իրենց առասպելաբանության մեջ ասենք այդ չարքին ուրեմն միշտ ասոցացնում էին ինքդեւ աստղի հետ, կամ ասենք հրյաների աստղը, վեստև աստղը, այդ էլ արդեն արուսյակի աստղը, որ դավթի աստղ են ասում։ Իդեպ տեսեք, այստեղ մի շատ կարևոր բան կա, էլի այդ էլ արդեն իմ վրիպակն է, ես այնտեղ ասում եմ այս առասպելաբանությամբ, թվերը այս թիվը դրական է, այն թիվը բացական, այն թիվը չեզոք բան, բայց ես այնտեղ մոռանում եմ ասեմ, որ սա տասական համակարգում է այդպես, որտեվ վեցական համակարգում, օրինակ վեց թիվը վեցական համակարգում դա վատ թիվ է, իսկ տասական համակարգում դա առն է, իսկ առը գիտենք մեր այդ գլխավոր աստվածություն եւ այլն եւ այլն, մեր այս ոլորտն է, այսինքն դա չեզոքա պլյուս նշանով մի քիչ էլ, իսկ օրինակ վեցական համակարգում վեստիվը արդեն աշխարհի վերջն է, այսինքն տասական համակարգի 9-ը թվին է համապատասխանում, այսինքն դա արդեն վատ է, հենց այդ արուսյակը, արուսը որ բացում ենք, այդ բանը ուրեմն Լյուցիֆերը դա գիշերվա երկրորդ կեսն է, այսինքն դեպի ինքը գնում է լուսաբեր, դրա համար այդ Լյուցիֆեր բառը ընդհանրապես ասացվում է հայերեն լուսաբեր բառից, լուսաբեր երբ առաջին փուլը երկրորդ Լյուցիֆեր, հետո Լյուցիֆերը արդեն Լյուցիֆերը լատինական արտաբերման, իսկ առաջին ցիկլը, այսինքն այն որ արդեն մտնում ես գիշեր խավար, դա արուսյակ ցիկլն է, դա արդեն վեց թեվ աստղ է, դրա համար ես որ աշխարհի իրական տերերի մասին հաղորդում էինք անում, ես այնտեղ բացատրում էի, որ արևմտյան էլիտաները երկու խմբի են բաժանում, վեց թեվ աստղի ուրեմն ադեպտներն են ու 5 թեվ աստղի ադեպտներն են, գոմորականներն ու սոդոմականներն են, որ դրանք միմյանց դեմ պայքարում են, բայց շատ հարցերում դրանք միասնական են, որովհետև մեծ հաշվով երկուսն էլ ուրեմն չարքի ադեպտներն են, ուրեմն սա այսպես, հետո այնտեղ ես մա, ման եւ ամ, այդ մա ուրեմն կոդին անդրադարձա, արմատ կոդը որ շատ կարևոր է, որ մարդիկ պիտի իմանան, որպեսզի հասկանան այս գիտությունը, նախ պետք է այն ամենասկզբից սկսենք, իսկ սկիզբը հենց դա է, մա, ման եւ ամ, ես ասի որ ման մեկն է, մանը դա մեկն է, այսինքն եզակին է, մանը դա 5 թիվն է, որը հոգնակի է, եւ 5-ը նաեւ սատան, այսինքն բաղդատումն է, բաժանումն է, չէ, այսինքն այստեղ ես այդ փիլիսոփայական կրոնա, փիլիսոփայական հարցերին շանադառնամ, չմանամասնեմ, թե ինչու էր սատանան դա բաղդատումը, հա,
Եվ ամը ամբողջն է, որը երեքն է, բայց սա էլի, ուրեմն տասական սիստեմն է, բայց մենք նաև ունենք ոչ նյութական օգևոր սիստեմում, այնտեղ արդեն առաջինը պան է, պա, որը պա և այդ թվերը, որ գումարում ենք, արդյո՞ք չեն գումարում, պայի ծանում ենք ա, որովհետև բաղաձայնագալիսա ձայնավորդեմ, ստանում ենք 7, հետո դրա արդեն հոգնակինը ստացվում է պան, որը ստացվում է 2, թվային բանը, որ բացում ենք, իսկ երրորդը մակարդակում ինքը ապն է, որը 9 է, ես դրա մասին արդեն ասել եմ, ապաբաղ, ապազգային մի խոսքով, շղթական դա վատ արմատա, դա 9 է, դա լուսինն է, նորից էլի եմ ասում, էլի տիեզերական գիշերի հետ ասոցացվում, այստեղ ինչ եմ ուզում ասել, որ ինչ ասացում, որ հոգևոր սիստեմում առաջինը պան է, պան, պապա, որ ասում ենք մամա, պապա, ես մա եւ պա, սրանք է, սրանց մասին ախոսք, այսինքն նյութական աշխարհում մեր առաջինը դա ուրեմն մաման, իսկ ինչի մամա այլ ոչ թե մա, որովհետև էլ եմ ասում մեր հեռավոր նախնիների մոտ էս ձևի մի բան կար, սակրալ բառերը կրկնակի էին ասում, օրինակ արատային մեր նախները արարատ էին ասում, այսինքն արարմատը կրկնակի շեշտում էին, կամ ասենք արասուն արար ինչ էին ասում, ար արած էին ասում եւ այլն, այսինքն այդ բուն արմատը մա եւ պա մի հատ է, իսկ հետագայում ուղղակի մարդկանց մոտ գնաց այդ բանը, որ ասենք կրկնակի էին ասում, այսինքն մամա, պապա, հիմա ինչ ասաց, որ հոգևորի մեկը դա 7-ն է, ես արդեն անցած այդ հաղորդման ժամանակ ասել եմ, դա պան է, այսինքն պապան է, էլի, հաջորդը պայի հոգնակին արդեն պան, ինչ է պանը, պանը ուրեմն ասենք ասում են պան Ամերիկան, հա, պանդեմիա, այսինքն ամբողջ, ինչ ասաց, որ հոգևոր սիստեմում հոգնակին դա նաև ամբողջն է, իսկ երրորդ աստիճանը, որը նյութական սիստեմում, տասական սիստեմում ամներ, այսինքն ամբողջներ, իսկ հոգևոր սիստեմում ինքը ժխտականն է դառնում, ապն է դառնում, իսկ թե հիմա ինչու է այդպես, այդ արդեն մեծ խնդիր է, եւ դա հսկայական գիտական աշխատանք հարկավոր, որպեսզի հասկանանք, թե մարդու ուղեղը ինչ ձևի է կառուցված, ինչու է այս սիստեմը, որտեղ այս սիստեմը որ ստեղծված է, դա ստեղծված է մարդու ուղեղի համար, եւ մարդու ուղեղը երբ այսպես կոչված գործի են դրել այս բանալիով, հա, այս սիստեմը ներարկելով մարդու ուղեղի մեջ, եւ մարդու ուղեղը սկսել աշխատել ու սկսել մտածել հենց այս համակարգերի, այս համակարգերի վրա, թե ինչ է այդպես, դա արդեն ես չեմ կարող ասել, որոշ բաներ կարող եմ ասել, բայց դա արդեն շատ բարդ գիտություն է, որ կարծում եմ սա արդեն ապագայի գիտնականները պետք է իմանան, վերցնեն, երբ որ իրենք սկսեն բացել ընդհանրապես մարդու այն գաղտնիքները, թե մարդու ուղեղը ինչպես է աշխատում, որտեղ հիմա դա ինչպես գիտենք մութ ասպարեզ է գիտության համար, առ այսօր ասենք գիտեն, որ մարդկային ուղեղը ինչ հույզի դեպքում ասենք ուղեղը որ մասն է ակտիվանում, ինչ դեպքում ասենք ինչ արտաքին իմպուլսներ դեպքում ուղեղը ինչ մոտավորապես ռեակցիաներ տալու, բայց այն բուն մեխանիզմը, թե ուղեղի մեջ այդ մտքերը ոնց են առաջանում, այդ ճանաչողության պրոցեսը ուղեղի մեջ ոնց է իրականացվում և ոնց է ասենք վերածվում բանի, այդ իմպուլսները, արտաքին և ներքին իմպուլսները ուղեղի մոտ ինչ քիմիայի է ստեղծում, այդ քիմիայի համապատասխան ինչ արձագանք է տալիս, այդ մեխանիզմները այսօրվա գիտությունը, գիտության համար դեռ մութ է, դե այն լուրջ երկրներում այդ բաները, այդ ուսումնասիրությունները անում են, ու կարծում եմ առանց այս գիտության այդ հարցերին պատասխանել անհնար է, այս գիտությունը, որ կկարողանա այդ բոլոր այդ հարցերը բացել,
Հիմա այնտեղ էլի մի բանի մասին ես կուզեի խոսել, դա հաղորդման ժամանակ, ուղղակի քանի որ ժամանակը սուղ էր, Հայկ ջան, ուրեմն ես այնտեղ ասեցի, որ սրբազան հրահաշիվը, որ ասում եք, դրա մեջ զրո չկա, բայց ասեցի, որ իրականում կա մի քիչ ուրիշ ձևը, ուրեմն, օրինակ 50 բառը որ բացենք, դա 5-ը ստացվում, իսկ սունը ինչ ա լինում, սն 2-ը, ունը նորից, ուրեմն 2-ը ստացվում, որովհետև 7-ին գումարվում ա 4, հա, և 11-ը, որը 2-ը, և սը-ի ցանած ուն, այսինքն 2-ի ցանած 2-ը, ստանում ենք 0, այսինքն ինչ ա ստացվում, 50, այսինքն 5 և 0, ստացանք 50, 5-0, այ թե որտեղ էր այդ 0-ն թաքնված, այնպես որ են, որ ասում են այդ ժամանակներում 0-ի գաղափար չէր, դա այդպես չի, 0-ի գաղափար պարտադիր եղել, օրինակ մենք ասում ենք սին, դատարկություն, սնա մեջ, այսինքն դատարկը, ասում ենք լուսին, այդ դատարկի իմաստով, լուն, ցածր, խեղճ, փոքր, ստրուկ իմաստով, լուն, հլու, բնազան, բառը դրա վրա է կարող, և սին, այսինքն դատարկ, դատարկություն. Իսկ սուն կոնկրետ, երբ ին դառնում ա ու այդ բառի մեջ, ինքը կոնկրետ 0-ի արդեն, կամ 60-ը, օրինակ, մենք հիմա ասենք, ասում ենք 6, բայց այդ ցն դա արդեն աղավաղված ձևն ա, որտեղ հետագայում այդ իրականում տայ ա եղել սկզբնական վիճակով 6 կամ 6, ուրեմն 60, նորից այնտեղ 6 ա ստացվում և սունը նորից 0, այսինքն 6 և 0, 60, կամ ասենք 100, հա, օրինակ 100 բառը, որ 60 ենք, էլի ինչ ենք ստանում, ստանում ենք հը, ար, այսինքն 7-ի ցանած 6 ստանում ենք 1, և յուրը նորից ստանում ենք 3, 7-5, 3-ի ցանած 3, որը 0-ի ստանում, այսինքն 1 և 0, բայց քանի որ հտարը ինքը իրականում ոչ թե 770 է, այդ մի 0-ն էլ է տեղաթափված, այսինքն էլի այս գաղտնիքը, սրանք բոլորը քրմական գաղտնիքներ են եղել, այսինքն քրմերը այս ամեն ինչը իմացել են, հասարակ ժողովը չի իմացել, դրա համար մոռացությանը գնաց այդ քրմական դասին, որ կոտորեցին, վերացրեցին եւ այլն եւ այլն, այս ամեն ինչը մոռաց, ես հիմա այդ գաղտնիքները կամացկամաց այս գիտության միջոցով վեր եմ անում, էլի, այսինքն այդ 100 բառի մեջ հենց այդ բառը տարերը որ գրել են, դա հենց 100 թիվն է, այդ 50-ը որ գրել են, դա հենց 50 թիվն է, 60, 60 եւ այլն, ու այդպես շարունակ, հա, հետո էլի ինչ, հա, ես ուրբաթին անդրադարձա, ասի, որ այդ մեր հաղորդման մեջ ուրբաթը բացելու այդ անիմացիան, որ իրենք սարքել էին, սխալ էին սարքել, վրիպակ էր եղել ըստ երևույթին, մարդկանց մոտ իրենց բան չենք ասի, բայց հիմա ճիշտ ձևը ուզում եմ ասել, ուրբաթ բառը, դա ես ասի, որ վեսնա, որտեղ ուրը դա 7-5, 7-ի ցանած 5, չէ, ներողություն, ուն ձայնավորը, 7-ին գումարացինք, ուրեմն անումա 12, որը 3-ն ա, հետո դը գումարում ենք, դը որը 2-ն ա, ստանում ենք 5, և աթը, թն 9-ն ա, որը ոչ մի բան, իսկ ան 1-ն ա, այսինքն 5-ին գումարում ենք 1, ստանում ենք 6, ուրբաթը այդ մեր ուրեմն շաբաթվա մեջ 6-րդ օրն ա, այսինքն նորից ուրբաթը ստացանք 6, այնտեղ հաղորդման ժամանակ հետաքրքիր բան էին մտածել, այնտեղ ես որ ուրբաթի մասին եմ խոսում, իրենք մեր բացատրական բառարանի տողն էին դրել, որ այնտեղ բացատրում է, որ ուրբաթը ասորերեն բառը, ոչ արգի լիներ, ուրբաթը հայերեն, մաքուր հայերեն բառը, որը մեզանից վերցրել են ասորիները, կամ նույն այնտեղ շաբաթի մասին, որ ես խոսում եմ, դրած է այդ բանը, որ շաբաթը եբրայերեն, ես ասեցի, որ չէ, շաբաթը եբրայերեն բառ չէ, դա հայերեն շաբաթ բառն է, որը եբրայերեն շաբաթա դարձել, իդեպ շաբաթ բառը գեմատրիայով իրենք որ բացում են, 7 չի ստացվում եբրայերեն բանով, այդ անիչը այբուբենով իրենց, բայց մեսրոպյան այբուբենով շաբաթ բառը հենց 7-ա դա,
Այսինքն այստեղ ստերեոտիպին իրենց հեռավոր նախինները սրբազան այնուամենայնիվ հասկացել են, որ սրբազան ճիշտ համակարգը Մեսրոպյանն է եւ ոչ թե իրենցը, դրա համար ստերեոտիպ Մեսրոպյանով են կառուցել եւ մեր սապատը իրենց ոչ շապատադար միգուցե զուգադիպությունը չեմ կարող, բայց դա հենց էլի նորից հայերեն բառը, որը անցել է եբրայերենին, ուրբաթը հայերեն բառը, որը անցել է ասորերենին, ու այսպես հազարավոր բառեր, որ այսօրվա գիտությունը ընդունում է, որ իբրեթե պարսկերենից անցավ հայերենին, ասորերենից, ակադերենից, եբրայերենից անցավ հայերենին, սանսկրիտից, չինգլիսից, այդ ամեն ինչը հիմարություն աշխարհ ջան, այդ բոլոր բառերը կամ հայերենից անցել այդ լեզուներին, կամ էլ մայր լեզվից ուղիղ անցել այդ լեզուներին, ինչպես որ նաև հայերենը, իսկ հակառակը չի կարա լինի, որովհետև հայերենը նորից են կրկնում սրբազան, ուրեմն համակարգին համապատասխանում հայերեն լեզուն, բայց այդ լեզուները ոչ, իսկ ընդունված այդ բանը մեր այս ակադեմիական գիտությունը, դա արդեն լուրջ չի, իրենք էլ գիտեն, որ մարդկանց խաբում են, բայց խաբում են, սա արդեն այլ խնդիր է, նորից չվերադառնամ աշխարհի տերերի դավադրությունների տեսության եւ այն թե ինչու են այդ բաները անում, բայց հավատացեք, որ դա ուրեմն այդպես է, այլ ինչի մասին այնտեղ կարելի է խոսել, հա, օրինակ ես այնտեղ ասացի, որ ռաս, սար, արս այդ կոդ արմատի մասին մի փոքր անդրադարձա, այստեղ իմ ծանոթներից մեկը ինձ ասեց, այդ իբր ինչ էր ասեց, իր բան չհասկացած, այնտեղ ասեց իր ռասը, բերը ռուսա թագավորն է, ռազմիկ եւ այլն, ու բան չհասկացանք, դե բնական է, մարդկանց պետք է մանրամասը բացատրվի, ուրեմն ես ուզում էի ասել, որ ամենագլխավոր կոդարմատները, որոնց վրա որ կառուցված են հազարավոր բառեր, օրինակ աստված բառը, ես անդրադարձա աստարմատին, բայց այնտեղ չասեցի, որ այդ աստարմատի վրա կառուցված է, ասենք, աստղ բառը, հաստատուն բառը, հաստատ բառը, կամ հաստ բառը, կամ ասենք աստան բառը, Հայաստան, Վրաստան, Թաթարստան, ասենք այդ աստան, որ ասում են պարսկեն, դա պարսկեն չէ, իրեն բառը, դրանից ածանցում ասեմ ոստան բառը, ու աստար բառը, ու որ էսև հիմա հիշենք, հարյուրավոր բառեր կհիշենք, դա մաքուր հայերեն ուրեմն բառարմատը, նույն այդ արսը, որը ասենք երկրորդ իրա մի իմանացյան ցածրացնում ենք, դառնում է արշ, արշալույս, հա, իսկ արշալույսը մենք գիտենք, դա արդեն մեր նախնիների հավատալիքի համաձայն դա վերածնում, դա մեր նողարություն Աստու Աստու հետ կապված, արջկենթանու հետ, դրա համար արշակ կամ արշակ, այդ մեր արշակունիներ հորը կար, մեր նաև Պարթև արշակունիներ, սկզբից Պարթև էին նրանք, չնայած որ մեր նախնիները, օրինակ, ոչ մեկ սրա մասին չի խոսում մեր բանասերներից, բայց սա շատ կարևոր արձա, Մովսես Խորինացու մոտ հիշատակով արշակ թագավորը, այոց, դա իրականում խոսքը գնում է Պարթևած արշակ առաջինի մասին, որը Պարթևած աշխարհակալության հիմնադիրն էր, բայց տեսեք հետաքրքիր բան է, որ մեր հայերը ընդհանուր մինչև Մովսես Խորինացի այդ դրանց հայ են համարել, որտեղ ստերեոտիպին դրանք իսկապես այդ Պարթևները, չնայած որ իրենք արդեն իրանալես ժողովրդային հայ չէին, չի կարելի ասել, որ նրանք հայ էին, բայց իրենց արմատները եւ դրանց այդ իշխող վերնախավը այնուամենայնիվ իրենց հայրականությունը ստերեոտիպին պահպանել էին, դրա համար ժողովրդային վերնախները նրանց հայ էին անվանում, համարում, այդ արշակունիներ, այսինքն արջի հետ էին իրենց կապում, ասեմ, որ մեր Երևանի թագավորներ նույնպես այդպես լեգենդ ունեն, որ իրենք արջից են սերել, հա, ինչ-որ միքին, ուրեմն այնտեղ լեգենդ կա այդպես, արջի հետ կենացելուց հետո ունեցել է ժառանգ, որոնք հիմք են դրել Երևանյան այդ մեր արստությանը, թագավորական, այդ լեգենդ էլ կա, հիմա ինչ եմ ուզում ասեմ, որ այդ լեգենդները ինչու էին առաջանում, դա տանում է միջ այդ տոտեմիստական այդ հավատալիքներ, այդ լեգենդները ինչու էին առաջանում, որտեղ արջը մեռնող եւ արություն առնող աստծու ուրեմն բաներ, որտեղ արջը ասենք մտնում էր ծմերը թուն, որջի մեջ քնում էր, գարունը արտանում էր, այլ ասենք այդ
ձևի ցիկլներ ունեցող կենտանիներին, իրենք բանկամ ասենք ընտրությունները, որ չվում էին, ձմեռը գնում էին, չկային, գարունը գալիս էին, օրինակ արագիլը, մեր արագեղեցիկը, ուրեմն կենտանական աշխարհում է արագեղեցիկ, ի դեպ ասեմ, այդ Մովսես Խորենացու շատ վատ, շատ վատ այն իմաստով, որ դե Խորենացու վատ ասել չի կարելի, մարդու նսկայական ավան, բայց այն իմաստով, որ ինքը բոլոր այդ մեր հին աստվածներին մարդեղենացրեց, դարձրեց ինչ-որ, իբրեթե դրանք իրական մարդիկ են եղել, այդտեղից այդ մոլորությունը մնաց այդ ժողովրդի մեջ, որ արագեղեցիկը իբրեթե ինքը իրական, ասենք, թագավոր է եղել, բան չէ, արագեղեցիկը այս ժողովրդի մեր նախների պաշտելի աստվածներից մեկն է եղել, մեղնովարություն առնող աստվածը, եւ նրա զուգահեռ թռչունը արագիլն է եղել, որը չվել է, ուրեմն ձմեռը գնացել է Հայաստանից, գարուն նորից եկել է եւ իր հետ բերել է զարթոնք, ծաղկունք, նոր աշխարհ, պատահական չի, որ բանում նույնիսկ եգիպտացիների մեջ, այնտեղ Եգիպտոսում կա իբիս արագիլների տեսակի թռչունա, այնտեղ արագիլնա, որը նույնպես կապ ունի մեռնող եղածին առնող աստծու այդ պաշտամունքի հետ։ Հա, ասեմ, որ շումերները արագիլ են, արագիլեր կոչում են, դե շումերների մասին, որ ասեցի, շատ կարևոր է, այստեղ մարդիկ պիտի իմանա, որ շումերերեն ես անդրադարձել եմ, արդեն անդրադարձել եմ, որ մեր ուրարտերեն սեպագրերը սխալ են կարդում, իդեպ այս գիտությունը, որ ես այս կոդարմատները վեր եմ անում, այս գիտությունը շատ կա օգնում այդ սեպագրերը ճիշտ կարդալու գործին, առանց սրա ճիշտ սեպագրեր հնարավոր չի կարդալ։ Հիմա նույնը կարամ ասեմ շումերական սեպագրերի հետ կապված, շումերական սեպագրերում ուրեմն լիքը էլի ծերի սխալներ կա, եթե ասենք հրաշք տեղ ունենար եւ ասենք մենք հայտնվեինք այն ժամանակները եւ ասենք շումերների ժամանակները, եւ այդտեղ ասենք գիտեք, մենք գիտենք, որ դուք ունեք երեշտի գալ ասենք չար աստվածուհի, հանդերձյալ աշխարհի աստվածուհի, հա, կամ որ նույնա դժողքի աստվածուհի, եւ նրա ամուսինն էր, որ դժողքի տիրակալն էր, էլի ներգալ, հավատացած եղեք, որ այդ ժամանակամարդիկ այսպես զարմացած նայում էր վրա, թե ես ինչ եմ խոսում, էլի այդ ինչ աստված, այդ ինչ աստվածուհի, ասեմ, մենք եթե ոչ աստվածուհի ունենք, այդ անունը ոչ էլ աստված, իսկ պատճառը որն է, պատճառն այն է, որ այդ շումերական սեպագրերը սխալ են կարդում, երեշկի գալ չէ, հենց Արուսա, հենց Արուսյակի մասին ախոսքը, այդ սեպագիրը երկու ձևի է կարդացում, կամ Արուս, կամ հրեշ, ուրեմն այստեղ հակասություն չկա, ես ձեզ ասեմ, որ հենց սեպագիրը դա ֆոնետիկի չի, ասենք մի տառանշան է, ինչ-որ մի ինչ ունի, ձև չի, այսինքն մի սեպագիր բառը կարելի է երկու-երեք ձևի կարդալ, բոլորն էլ ճիշտ լինեն, բայց կարևորը հանկարծ սխալ բաներ չկարդալ, էլ է, որտեղ կա երկու-երեք ճիշտ ձև եւ լիքը սխալ ձևեր, հիմա կարդում են սխալ ձևեր, ճիշտ ձևերը չեն կարդում, կոնկրետ երեշ գիգալ կոչվածը Արուսն է կամ հրեշն է, ուրեմն իսկ ներգալը ներգաչի, ներա այդ գալ, որ կա շումերական այդ արձանագրություններում, շատ կա այդ գալ բառը շատ օգտագործում, դա շատ տեղերում ընդհանրապես չէ կարդացվում, որ հանդես է գալիս որպես դետերմինում, որպեսզի ցույց տա այդ բառի իմաստը, այսինքն այդ գալը տեղ կա կարդացվում, օրինակ ես ինչի՞ ես շեղվեցի, եկա արագիլ բառից, օրինակ արագիլ բառը շումերերում հենց արագիլ, այնտեղ գալը այդ գալ գիլ կարդացվում է, գիլ գալ, հա, դա արագեղեցիկ, արագել, այդ գեղեցիկ կյանքի իմաստով այդ արմատն է, ես դրան շատ եմ առադարձել,
Բայց երեշքի գալի դեպքում գալը չի կար, նույնը ներ գալի դեպքում ները հենց ներն է, հետագայում հիմա լեգենդ կա, որ Ռոմի Ներոն կայսրը, որ քրիստոնյաներին սկսեց հալածել, դրա համար ուրեմն քրիստոնյաները սատանայի նաև մի անուն դրեցին այդ կայսի անունով, ասեցին ները դա հենց սատանան էր եւ այլն, չէ, այդպես չի, ուրեմն սատանայի այդ ներ անունը դա դեռևս շատ հնուց է գալիս եւ դա տարաշուներական ուրեմն միֆոլոգիայի մեջ, որտեղ որ հենց դժոխքի տիրակալ աստված հենց ներ գալն էր, որ այդ գալը նորից եմ ասում, չեն կարծում այդ ներն է, որի կինը Իննանայի քույրն էր, իսկ Իննանան Իննանա դա բանը աստվածուհին արդեն այդ ին երրորդ այդ բանն է, էլի պլանն է, որից հետո հենց այդ էլի ինը բառը պահպանվում է, էլի, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, էլի աղերսներ եմ գտնում շումերական եւ հայկական այդ բաների մեջ, նորից այդ նույն ռեշ բառը, ասենք մաքուր հայերեն բառը, արուսն էլ գիտենք, արուս, արուսյա, մեր հայերի մոտ ամենակ այդ աստղը այդ անունը կոչվում, եւ այլն, հիմա որ խորանամ շումերերենի հետ կապված, մի առանձին հաղորդում կանենք, այնտեղ ես շատ բաներ, օրինակ հիմա ես ողջունում եմ, որ հայ որոշ գիտնականներ շատ են ուսումնասիրում շումերերենը, բայց իրենք մի մոլորություն կա, որ այդ մոլորությունից պիտի դուրս գան, իրենք վերցնում են այդ օտար գիտնականները, ոնց որ կարդում են հիմա, շատ անգամ սխալներով են կարդում, ու այդ սխալ կարդացած ձևերը վերցնում են, ու դա ուզում են բերեն հարմարեցնել մեր հայկական ինչ-որ բառերի հետ, նմանության վրա հայտարարում, որ սա տեսեք հայերենը, իրականում այդ իրենց գտած այդ արմատների հետ բարերի մեծ մասը դրանք սխալ կարդացված ձևեր են, եւ եթե կան նմանություն հայերենի հետ, դա դեռ չի նշանակում, որ դրանք բոլորը հայերեն են, հասա ուրիշ խնդիր արդեն, օրինակ նույն Գիլգամեշը, ոչ մեն չի գիտի Գիլգամեշն ինչ է, ինչ էր այդ մարդու անունը, այդ հերոսի թագավորներ բանի ուրուկ քաղաքի հետ շումերական էպոսի հերոսներ, ինչ էր դրա անունը Գիլգամեշ, այստեղ նույնպես Գիլգամեշ, այդ գելը նորից այդ նույն գելն է, որը դետերմինում է, ես այստեղ ըստ երևույթին նույնպես այդ գել բառը այս պարագայում նույնպես չի կարդացվել, այսինքն եթե ժամանակի մեքենայով մենք հայտնվեինք հին շումերների միջավայրում ու ասենք, որ ձեր էպոսի հերոսը անունը Գիլգամեշ, նրանք հետ կասեն, չէ, ձեր հերոսը մենք չունենք, այսինքն Գամեշ դա լուսինն է նշանակում, նորից դա մարմատն է, որ լուսինն է, այսինքն ինքը դիա լուսինն էր, նորից այդ թատավորը, այդ հերոսը ինքը ոնց որ հատուկ է այդ ժամանակների բոլոր էպոսների մեջ, այդ բոլոր հերոսները իրենց ինքում, իրենց ներսում ունեն թաքնված ինչ որ մի աստվածություն, նրանք ամեն մի հերոս ինչ որ մի աստվածություն է ներկայացնում, հիմա ինքը կոնկրետ լուսնային աստվածություն է, եւ խոսքը լուսնային աստվածության մասին է, բայց այդ նույն բանի մեջ ես այս բառին արդեն արադարձել եմ, այդ Գիլգամեշի նվիրված էպոսի հետ կապված, այնտեղ ինքը որ գնում բանի ութնապշտի են ասվում, այդ ութնապշտի այդ ձև չի, դա սխալ ձև է, իրականում ութնապաշտ է կամ արևապաշտ, դա շումերների համաշխարհային ջրերի մասին պատմության այդ բանն է, նոյն է, ինչև է, հիմա շումերների մասով շատ չխորանանք, այս զրոյին, հա, այդ զրոն, որ ասեցի, սունը, որ հին հայերենում դա զրոյա նշանակում, եւ թվերով մենք այս զրոյա, դրա համար ասենք, ասում էին 40, 50, 60, 70, 80 եւ այլն, այսինքն այդ թվերից հետո զրո, հիմա պիտի իմանանք, որ այդ հիմնական բանը սու էն, որը նույնպես լուսին է նշանակում, սու եւ էն կոդ արմատներն են, հիմա մենք որ բացենք բոլոր այդ բացատրական բառարանը, կասեն էսի չի ասում, սու էնը ոնց թե, սու էնը ակադերենա, հայերեն չի կան բան, էլի նույն հիմարություն է, էլի որ նորից տանում են, կպցնում են ուտարներին, որ մենք էլ իբր թե այդ ուտարներից վերսել գողացել ենք, ոչ, արգելին է, սու էնը դա մաքուր հայերեն բառը, լուսիննա, իսկ սիունը մայր մտած արևն, նորից եմ ասում ենք, շիվինի աստվածություն չեք ունեցել, դա
Սիուն Սիաց Սիանիա ռուսերեն որ ասում են ինքը նաև հանդեսավորի սան անով դեպ սանդար Իսկանդար այդ անունները որ շատերը մտածում են այդ պարսկերենական չգիտես ուրիշ իրանական կամ թուրքական ծագում ունի բան իրականում ասում են այդ Իսկանդեր հիմա թուրքերեն բառարան այդ բաները չէ իմ ասում դրանք բոլորը հայկական բառեր են մեր աստվածությունների անուններն են մեր հիմնական պանթեոնը ուրարտական որը ասում եմ այդ երամիությունը ուրեմն առ աստվածը գլխավոր եւ տասապն ու Սիունը այդ երեք ամենագլխավոր աստվածները ուրեմն տասապի անուններից մեկը սպանդարա սպանդարյան ազգանունն ունեն կամ սպենդիար կամ սպենդիարով այս կոմպոզիտորը ունեն չէ անջարեղ այդ բոլորը սպանդար բառից է գալիս որը տասապ աստծո անուններից մեկն է իսկ մեր գլխավոր աստվածը նաև կոչվել է սարդար այ ուրարտական այդ սարդուրի որ ասեմ սարդուրի թակավոր բանը սարդուրի չի սարդար այդ սարդարները հետո սարդար բառը կառավարչի անունը իմաստ ստացավ եւ օտար ժողովրդների մոտ օրինակ պարսիկների եւ այլն սարդար գիտենք օրինակ այս Երևանի խանության ժամանակ Երևանի այդ խաները նաեւ այդ կոչում ունեին սարդար էին կոչվում բայց ու այդ ժամանակ ասենք մինչեւ հիմա ոչ մեկ չի գիտի որ այդ բառը իրականում այդ սարդ եւ արդ կամ սար եւ դար այդ բարդ համադրելի կոդեր են դրանք կոդարմատները որոնք բոլորը հայերեն են եւ դա մեր գլխավոր աստվածության ուրեմն աններից մեկն է ուրեմն իսկ Սիունը նաեւ սանդարա կոչվում մեր հին հեքիաթների մեջ օրինակ ես հիշում եմ իմ տատը ինձ հեքիաթներ էր պատմում որ ասում էր ես ինչը գնաց խփին գլխին սպանեցին գնաց հասար բան սանդարամետ ասում է տատը սանդարանետն ի՞նչ է դե ասում էր այն աշխարհն է սանդարանետը ա ու իսկապես ես հետագայում որ արդեն առասպելա բանություն բանցնա ես հասկացա որ սանդար անունով աստվածությունը դա այն աշխարհի ուրեմն գլխավոր աստվածն է դա մայր մտած արևն է այսինքն շիվինին որ ասում են արևի աստված մոռանում են ասեն մայր մտած արև աստված ոնց որ միհրին են մոռանում ասում որ միհրը դա մայր մտած արևն է դա քարի մեջ է հիմա գիտենք փոքր մայրը դեռ ագրարականից դուրս չի եկել սա շատ կարևոր բան է սա պիտի իմանանք որ միհրը դա այս տակած արևը չի որ լույսը տալի շողշողում է միհրը մայր մտած արևն է ուրեմն այդ միհրը նաև այդ սանդարն է Օսիրիսը ինքը որ գնաց սեթը իրեն սպանեց ինքը գնաց այն աշխարհ դարձավ այն աշխարհի տիրակալ չէ Օսիրիս արևն էր, դա եգիպտական ուրեմն բանում, ինտերպրետացիայով, հայկականով էլի նույնն է։ Հայկականով ուրեմն այդ սանդարը ինքը մայր մտած արևն է, որ այն աշխարհի թակավորն է, որը օրերից մեր պիտի հարություն առնի եւ նորից դառնա արդ։ Արդուն, այդ կոդարմատը ես որ ասում եի Արշալույս ուրեմն կա նաև արթ արմատը, կոդ արմատը շատ կարևոր է, արթ ուրեմն այդ արթը ունի երկրորդ տարբերակը ռատ եւ արթ ռատ եւ թար։ Այդ թարն էլ ուրեմն տասապի էլի մեր աստվածությունն է, գլխավոր աստվածություն, մեր էպոսի մեջ ինքը հանդիսա գալիս քերի փորոսի կերպարով։ Ուրեմն իսկ մեր օրնակ Մովսես Վարնացու ժառանգաբանության մեջ ինքը հանդես է գալիս Թիրաս եւ Թորգոմ երկու կերպարով անգեղների Թորգ անգեղնա, որը բանի մոտ մարդկանց մարտեղանացնում արդեն Մովսես Վարնացը արդեն ասացի, որ դեռ քրիստոնյա էր ինքը, քրիստոնյաները այդ հին աստվածություններին մարտեղանացնում էին, սարքում էին մարդ, ասում էին, այդ մարդը ա եղել, ես ինչ դարում ապրել ա եւ այլն, իրականում այդպես չի։ Նրանք աստվածներ էին։ Հիմա այդ թարը, որը որ մեր ուրարտական այդ այսինքն արարատյան պանթեոնի մեջ 4-րդ ամենակարևոր աստվածությունն էր, որը տասապի, այսինքն տեշեբա, այսպես կոչված։ Դրա ողջին էր այդ հենց այդ կոդարմատն է, հենց այդ թարնա, որը պիտի արթնանա, այսինքն թե արը
այդ ան որ թայից գալիս է առաջ ինքը դառնում է արդ, այսինքն պատական չի որ այդ թարի ժառանգը հայկը ինքը արտնացում բերեց, այսինքն հին աշխարհը այդ Դել Նեբրոֆի աշխարհը կործանեց եւ վերես նոր աշխարհ արտնացած ավելի հոգեոր աշխարհ Արարատյան աշխարհ։ Ահա, այստեղից մենք հասկացանք, թե այդ կոդարմատի տակ ինչն էր թաքնված, այդտեղ էլ նորից թաքնված էր մեր աստվածությունը, արտնության, հարության աստվածությունը, եւ մենք հայերս մեր նախնիները այդ մեռնող հարություն առնող աստվածների պաշտամունք ենք ունեցել եւ պաշտել ենք հարությունը, այսինքն մենք համարել ենք, որ մենք այն ազգն ենք, որ ունենք միսիա նոր աշխարհ, նորոգ աշխարհ, ավելի հոգևոր բարձր աշխարհ, ավելի դրախտային աշխարհ կառուցելու միսիա։ Դրա համար բոլոր այդ տիպի աստվածներին մենք առաջնություն ենք տվել, իսկ լուսնային, գիշերային աստվածություններին մենք առաջնություն չենք տվել։ Հետևաբար այն ժողովուրդները, որոնք որ այդ լուսնային աստվածություններին են առաջնություն տվել, նրանք մեր նախնիներին ուրեմն հակառակորդ են համարել, թշնամի են համարել, ու պատական չի, որ լուսնային պաշտամունք ունեցող ժողովուրդներից, ասենք կոնկրետ հրեաները, առ այսօր ասենք վատ վերաբերմունք ունեն հայ ժողովրդի նկատմամբ, եւ հայերն էլ շատ անգամ մտածում են, այ մարդ, մենք ինչ ենք արել սրանց, որ չենք մենք իսկապես ամաղիկ ենք բանան, չէ ժորժ ջան, մենք ամաղիկ չենք, ամոթել ամաղիկ չենք էլ կարա լինենք, այդ հեքիաթները թարգեք։ Ուղղակի այստեղ այլ խնդիր է, այդ խնդիրը այդ արտության մեջ, այսինքն իրենք լուսնային աստվածությունների ադեպտներն էին, իսկ մեր հեռավոր նախնիները լույսի աստվածության ադեպտներն էին, հարության, լույսի, արևի, դրա համար նրանք առ այսօր այդ հիշողությունը իրենց մեջ պահպանելով, իդեալները իրենց մեջ պահպանելով, այդ իդեալներով իրենք առաջնորդվում են, ի տարբերություն մեզ, որ մոռացել ենք այս ամեն ինչի մասին։ Դրա համար ես փորձում եմ այս մեր հաղորդումների գոնե, այս մեր հաղորդումների շրջանակում, Այդ ջան, այդ ամեն ինչը վերանել, բացատրել մեր ժողովրդին, որպեսզի ժողովուրդը հասկանա, թե ովքեր ենք մենք, որտեղից ենք եկել, ինչ արժեհամակարգ ենք ունեցել, այսօր շատերը արիականությունից կխոսան, բայց որ ասենք արսնես ասես, դե ասա այդ արիականությանն ինչ արժեհամակարգ, բանը կսկսի ժողովրդական արժեհամակարգ բան անել, կասես անգեր ջան, չի գալիս, դու արիականությունից խոսում, բայց ժողովրդների արժեքներն ես առաջնորդում, չի կարելի այդպիսի բաներ, ես անձամբ ես այդ ձևի բաներին շատ գտնում եմ, որ այդ ձևի բաներին կարևորություն է պետք տալ, որովհետև մեծ աշխարհը ամեն ինչ կախված է արժեհամակարգից։ Այո։ Տներես Տորոշյան, շարունակի։ Հա, դե կարծում եմ, Այդ ջան, այսօր արդեն բավականին զրուցեցինք, կարծում եմ, այսքանով սահմանափակ ենք։ Այո, խնդրեմ, շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, ձեր ժամանակի համար։ Ուսան մի շապատ նորից կտեսնենք դես։ Այն շրբորորի։